Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր Արուսյակ Ջուլհակյանը 2024 թվականի հունիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2023 թվականի իր գույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Ըստ հայտարարագրի պատգամավորը ունի ոչ անշարժ և ոչ էլ շարժական գույք։ Որպես տարեկան եկամուտն հայտարարագրել է 10,482,788 դրամ աշխատավարձ ազգային ժողովի աշխատակազմից, 6,932,964 դրամ ստացված փոխհարություններ և 168,429 դրամ տրված փոխհարությունների դիմաց ստացված տոկոս ինեկո բանկից, 587,500 դրամ տրված փոխհարությունների դիմաց ստացված տոկոս արմսվիզ բանկից, ինչպես նաև 1,100,000 դրամ և 525 դոլար տրված փոխհարությունների դիմաց ստացված տոկոս հայեկոնոմ բանկից։ Նա 29,534,490 դրամի չափով հանձնած փոխհարություն ունի Orth Development ընկերությունում։ Բացի այդ, Ջուլհակյանը 10,000 դոլարի և 10 միլիոն դրամի չափով պարտատոմս ունի Հայեկոնոմ բանկում, ևս 10 միլիոն դրամի չափով պարտատոմս էլ Armsvis բանկում։ 2023-ի տարեվերջում նրա բանկային հաշիվներին եղել են 5,292,595 դրամ և 856 դոլար, իսկ անխիկ միջոցները կազմել է 7,000 դրամ։ Պատգամավորի հայրը Թովմաս Ջուլհակյանը որպես տարեկան եկամուտ հայտարարագրել է 1,621,385 դրամ աշխատավարձ և 89,375 դրամ քաղաքացիական իրավական այլ պայմանագրերից ստացված եկամուտ Ճարտարապետության և Շինարարության Հայաստանի ազգային համալսարանից, ինչպես նաև 1,000,000 դրամ կենսաթոշակ և 300,000 դրամ տրված փոխհարությունների դիմաց ստացված տոկոս ՎՏԲ Հայաստան բանկից, նա 3,000,000 դրամի չափով ավանդ ունի բանկում։ Պատգամավորի հետ համատեղ բնակվող Մարիետա Պողոսյանը որպես անշարժ գույք հայտարարագրել է միասնական սեփականության իրավունքով 1 բնակարան Երևանի նոր վարչական շրջանում, որը տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտն հայտարարագրել է 1,092,565 դրամ աշխատավարձ Ճարտարապետության և Շինարարության Հայաստանի ազգային համալսարանից, 840,000 դրամ կենսաթոշակ, 1,086,400 դրամ տրված փոխհարությունների դիմաց ստացված տոկոս ՎՏԲ Հայաստան բանկից և 110,000 դրամ տրված փոխհարությունների դիմաց ստացված տոկոս Հայեկոնոմ բանկից։ Պողոսյանը 10,864,000 դրամի չափով ավանդ ունի բանկում, նաև 1,000,000 դրամի չափով պարտատոմս Հայեկոնոմ բանկում։ 2023-ի տարեվերջում նրա բանկային հաշվին եղել է 160,660 դրամ։